Առանց ուղիղ հեռարձակմամբ դուք դիտում եք մեդիակենտրոնի կազմակերպած բանավեճը, բարև ձեզ։ 1994 թվականի Բիշկեկյան արձանագրությունների ստորագրման օրը 22 տարի անց այսօր Հայաստանի կառավարության նիստում հավանություն է տրվել ազգային ժողովի ընդդիմադիր պատգամավորներ Զարուհի Փոստանջյանի և Հրանտ Բագրատյանի ներկայացրած Արցախի Հանրապետությունը ճանաչելու մասին օրենքի նախագծի վերաբերյալ կառավարության եզրակացության նախագծին։ Նախագիծը ներկայացրած փոխարտ գործնախարար Շավարժ Քոչարյանը նշել է, որ Հայաստանի կառավարությունը ներկայացված օրենքի նախագծի ընդունումը պայմանավորում է Հայաստանի և Արցախի միջև քննարկումների արդյունքներով, հաշվի առնելով հետագա զարգացումները, այդ թվում և արտաքին գործոնները։ Մեդիակենտրոնի հրավիրած այսօրվա բանավեճի ընթացքում մենք քննարկելու ենք այն հարցը, թե այս իրավիճակում ինչպիսի հետևանքներ կարող են լինել Հայաստանի կողմից Լեռնային Ղարաբաղի Հանրապետության ճանաչման դեպքում։ Մեր այսօրվա բանախոսներն են ազգային ժողովի ՀՀԿ խմբակցության քարտուղար Գագիկ Մելիքյանը, Հայաստանի կոնգրեսի արտաքին կապերի պատասխանատու Վլադիմիր Կարապետյանը, Modus Vivendi կենտրոնի ղեկավար դիվանագետ Արա Պապյանը և ազգային ժողովի ժառանգություն խմբակցության քարտուղար Թևան Պողոսյանը։ Բարև ձեզ, շնորհակալ եմ մեր հրավերը ընդունելու համար։ Մինչ մեր զրույցը սկսելը ուզում եմ տեղեկացնել, որ բոլոր բանախոսներին ընձեռվելու է իրենց մտքերը արտահայտելու հավասարաչափ ժամանակահատված, որին կարող եք հետևել մոնիտորի ցուցիչի միջոցով, մեր զրույցը տևելու է 1 ժամ, և առաջին հարցը ուզում եմ ուղղել ձեզ, պարոն Մելիքյան։ Այսօր կառավարության նիստից հետո տեղեկատվություն եղավ, որ փաստորեն կառավարությունը հավանություն է տվել երկու պատգամավորների ներկայացրած օրենսդրական նախագծին, սակայն քիչ անց կառավարության վարչապետի մամլոխոսնակը պարզաբանմամբ հանդես եկավ, նշելով, որ կառավարությունը ընդամենը հաստատել է օրինագծի վերաբերյալ կառավարության եզրակացությունը, հետևաբար այս փուլում Արցախի անկախության ճանաչման մասին օրինագծին Հայաստանի կառավարությունը հավանություն չի տվել։ Կխնդրեմ նախ պարզաբանեք, թե դա ինչ է նշանակում, հիմա հավանություն տվել է, թե ոչ, և ահա այս իրավիճակը արդյոք պայմանավորված չէ որոշակի արտաքին ազդեցությամբ։ Նկատի ունեմ, այս սրբագրումը հավանություն տվել է, թե ոչ։ Ասեմ, որ սովորաբար նմանատիպ նախաձեռնությունները ընդհանրապես պատգամավորների կողմից ուղարկում են կառավարություն, և կանոնակարգ օրենքին համապատասխան կառավարությունը պետք է տա իր համաձայնությունը կամ ոչ, դրական եզրակացություն կամ ոչ դրական եզրակացություն, և նմանատիպ նախաձեռնությունների քննարկում սա առաջին դեպքն է, երբ ընդդիմադիր պատգամավորներ Զարուհի Փոստանջյանի և Հրանտ Բագրատյանի կողմից այսպիսի նախաձեռնություն ներկայացվեց կառավարության քննարկման, և կառավարությունը ընդամենը տվեց եզրակացություն, որ այս գործընթացը, ճանաչման գործընթացը կարող է ընդամենը հետևանք լինել Լեռնային Ղարաբաղի Հանրապետության և Հայաստանի Հանրապետության միջև քննարկումների, իրավիճակի զարգացումների և արտաքին գործոնների ազդեցության։ Կարելի է ասել, որ սա ընդամենը գործընթացի սկիզբ է, որ նախկինում ևս բազմաթիվ անգամ իշխանությունների կողմից բարձրացվել է, որ Լեռնային Ղարաբաղի նկատմամբ պատերազմական գործողությունների սկսման, դրա շարունակման պարագայում Հայաստանի Հանրապետությունը կարող է սկսել գործընթաց Լեռնային Ղարաբաղի ճանաչման առումով։ Մի ամիս առաջ արդեն գրեթե, երբ Հանրապետության նախագահի մոտ հրավիրվել էր անվտանգության խորհրդի նիստ, Հանրապետության նախագահի կողմից բարձրացվեց Լեռնային Ղարաբաղի և Հայաստանի Հանրապետության միջև ռազմական փոխօգնության պայմանագրի ընկման նախագիծ պատրաստելու, և համապատասխան հանձնարարական տրվեց արտաքին գործերի նախարարությանը և համապատասխան կառույցներին։ Գործընթացը ուժի մեջ է, գործընթացը իրականացվում է, և կարծում եմ, որ առաջնահերթության կարգով, եթե Ադրբեջանի կողմից սանձազերծվի լայնամասշտաբ պատերազմ, կարծում եմ, որ գործընթացը կսկսվի ոչ միայն փոխօգնության առումով, այլ նաև ճանաչման առումով։ Սա ընդամենը կառավարությունում քննարկված նախագիծ է և գործընթացի սկիզբ, որը կարող է հետագայում նաև ազգային ժողովում քննարկման դրվել, եթե
իրավիճակի լուրջ փոփոխություններ արձանագրվի և արտաքին նպաստավոր պայմաններ մեզ համար ակնկալենք և տեսնենք, արձանագրենք։ Շնորհակալություն, պարոն Մելիքյան, եթե թույլ կտաք այս հարցի հետ կապված նաև պարոն Պողոսյան, կխնդրեմ ձեր պարզաբանումը, ամեն դեպքում հասկանալի չդարձավ հիմա, կառավարությունը հավանություն տվել է այս օրինագծին, թե ոչ, նախկինում կարծեք չի եղել նման պրակտիկա, ես չգիտեմ, միգուցե կա դրա օրենսդրական ուրեմն հնարավորությունը, բայց ես դեռ չեմ հիշում նման պրակտիկա, երբ ի սկզբանե ասվել, որ կառավարությունը հավանություն է տրվել, ապա ասվել, որ հաստատել է եզրակացությունը, սա ինչ է նշանակում։ Առաջինը ինձ թվում է լավ կլիներ, որ նախագծի հեղինակները լինեին այստեղ քննարկման ժամանակ և ճիշտ կներ և էթիկայի տեսանկյունից, որ իրենք առնվազն գնահատականներ տային կոնկրետ նախագծի խնդրին և կառավարության արձանագրության։ Դուք թվեք, ես ընդհանրապես մենք իհարկե փորձել ենք հրավիրել սա ռեպլիկի կարգով, այո, ես համարում եմ, որ ճիշտ է, երբ նախագծի գաղափար քննարկումը նախագծի հեղինակը լինի։ Ինքս էլ եմ տարբեր նախագծերի հեղինակ եմ ելնում և երբ որ քննարկում է լինում, չես մասնակցում, մի տեսակ ոնցորդը չես կարողանում այդ բացատրությունը։ Դրա համար ավելի շատ կանդրադառնամ այն խնդրին, արդյոք Լեռնային Ղարաբաղի Հանրապետության ճանաչման խնդիրը այսօրվա դրությամբ պետք է Հայաստանը սարքի օրակարգային հարց, թե ոչ։ Համեցեք։ Այս խնդրին ինձ թվում է, որ իսկապես եկել է ժամանակը, երբ որ Հայաստանը առնվազն մի քայլ պետք է անի ապացուցելու աշխարհին և հենց նույն Ադրբեջանին, որ երբ որ մենք միշտ ասել ենք, որ եթե սկսվի պատերազմ, Հայաստանը մի անգամից կնախաձեռնի ճանաչման խնդիրը, մենք չենք ուղղակի ասել նրա համար, որ դուք չհավատաք, նույն ձևի բան շատ ժամանակ, որ մարդիկ երբ որ ասում են Ադրբեջանը կարող է ռազմական գործողություններ սկսի և հայկական կողմը միշտ նախազգուշացնում էր, աշխարհում կար չհավատալու նման բան, դե չի անի, դե ասում ա, դե հասկացանք, զանք են առնում, դե բան են անում, բայց մենք ունենք իշխոր վստահության բան, միջև գործողությունները չեղավ։ Եվ հիմա ես թվում է հայկական կողմինն է, որտեղ պետք է ապահովի այն խնդիրը, որ դե ասի, երբ որ մենք այս գործընթացին նախազգուշացնում ենք և նախապայմաններից մեկն էլ ճանաչման գործընթացը կախված է լինելու հենց այս տեսակի բաների, մենք իսկապես մեր առջև հարթում ենք ճանապարհը, գալու այն կետին, որտեղ դուք պետք է իսկապես վստահություն ունենաք, որ մենք հանակ չենք անում, մենք իսկապես լուրջ ենք դրամադրված, պատրաստ ենք լինել ու ռազմական ձևով էլ պաշտպանենք մեզ խնդրին, պետք է հավ հաջորդանել նրբաքաղաքականը և դրա համար օրակարգային խնդիր ըստ իս պետք է դառնա։ Շնորհակալություն, պարոն Կարապետյան, արդեն նշվեց, որ Սերժ Սարգսյանը այդ մասին հայտարարել էր, ես ուզում եմ հիշեցնել, որ ապրիլի 7-ին կարծեմ ԵԱՀԿ դեսպանների հետ հանդիպման ժամանակ նախագահը հայտարարեց, որ եթե լինի ռազմական լայնածավալ ագրեսիա, այդ դեպքում Հայաստանը կճանաչի Արցախի անկախությունը։ Իհարկե հրադադարի խախտումները շարունակվում են, կարծեք թե զորքերի կուտակումները մեծանում են ադրբեջանական, բայց առայժմ չկա այդ լայնածավալ ռազմական ագրեսիան։ Այս դեպքումս ձեզ որքանով ճիշտ կհասկացվի գործընթացի մեկնարկը տալը, և սրան ուզում եմ հավելել ևս մեկ հարց, որքանով է ճիշտ այս ձևով մեկնարկ տալը, եթե հենց դեռ նիստից առաջ արդեն նախագահի խոսնակը փաստորեն հայտարարեց, որ յուրաքանչյուր մեկը կարող է նախաձեռնություն սկսել, մենք տարբերվում ենք Ադրբեջանից, բայց թող ոչ ոք չկասկածի, որ եթե Հայաստանը ճանաչի Արցախի անկախությունը, դա առաջինը կլսեք Սերժ Սարգսյանի շուրթերից։ Տեսեք, մենք արդեն մի քանի բացատրություններ այսօրվա և այս քանի օրվա ընթացքում լսեցինք այս նախաձեռնության վերաբերյալ, փոխարտգործ նախարարի մեկնաբանությունը, կառավարության խոսնակի, պարոն Մելիքյանը նույնպես ներկայացրեց իր սենց պատկերացումները կամ հիմնավորումը, թե ինչի է այս փուլում նման նախաձեռնությամբ հանդես եկել կառավարությունը, ուզում եմ ձեր ուշադրությունը հրավիրել, որ պաշտոն քննարկում տեղի չունեցավ էլ Հովիկ Աբրահամյանը կարծես լսելուց հետո հիմնական զեկուցողի խոսքը կարճ նետեց հարցեր կան, որևէ հարց չլինելու դեպքում ամիջապես հաստատեց, այսինքն քննարկում չի եղել, հետևաբար սա ինչ-որ որոշում է կայացված նման գործընթաց նախաձեռնելու, ճիշտ ասած ես հակված եմ կարծելու, որ ականջալուր են լինում Տեր-Պետրոսյանի 2008 թվականի նոյեմբերի հանրահավաքին ասված այն առաջարկությանը, արված այն առաջարկությանը իշխանություններին, որ պատեհ ժամանակն է, որ ազգային ժողովը ճանաչի Ղարաբաղը,
Ղարաբաղի անկախությունը և ընդհանցակարգով ուղարկի այն նախագահական աշխատակազմ, իսկ նախագահական աշխատակազմը որոշումը կարող է արկախել և օգտագործի այն ժամանակ, երբ դրա անհրաժեշտությունը կլինի։ Պարոն Մելիքյանի ասացի մեջ ես ինչ-որ տենց տարեր տեսա, իսկապես եթե ինչ-որ մի փուլ անցնի, իսկ մենք տեսանք, որ առաջին փուլը դա կառավարության կողմից հաստատումն է և գնա ազգային ժողով, ես կարծում եմ, որ ազգային ժողովում նույնպես կարող են սենց բովանդակային քննարկումներ լինեն այս թեմայի վերաբերյալ, մենք ունենք մեր դիրքորոշումը, ուստի մենք առիթ կունենանք դրա մասին ասելու։ Ես որևէ վտանգ չեմ տեսնում, եթե իսկապես ազգային ժողովն էլ քննարկի և համապատասխան որոշումով հանդես գա։ Շնորհակալություն, պարոն Պապյան, մեր բանախոսը պարոն Կարապետյանը նշեց, որ դատելով այսօրվան իստի ընթացքից, այսպես առանց քննարկման հաստատելուց տպավորություն էր, որ կա որոշում դրա հետ կապված, պարոն Պողոսյանն էլ նշեց, որ մենք պետք է ցույց տանք աշխարհին, որ ի վերջո, որ չմտածեն, որ մենք անընդհատ ասում ենք ու չենք անում, այսինքն չհավատալու գործոնը կա, բայց ես ուզում եմ հիշեցնել, որ այդ չհավատալու գործոնը կարծեք թե առայժմ կա, նախորդին Սերգեյ Լավրովը, ինչպես գիտեք, հայտարարեց, որ երբ ես Երևանում է, երբ հետո շփվել եմ իմ գործընկերոջ հետ հեռախոսով, եւ հետո, երբ նա Մոսկվայում էր ապրիլյան իրադարձություններից հետո, ինձ հստակ հավաստիացրել են Երևանի հակվածությունը խաղաղ բանակցությանը, դա նշանակում է, որ Ղարաբաղի կարգավիճակը որոշվելու է ընդհանուր պայմանավորվածության համատեքստում, ոչ թե միակողմանի։ Այ խնդրում եմ ձեզ ներկայացնեք, ինչ եք կարծում, արդյոք այս հավանություն տալու մասին հայտարարության սրբագրումը կառավարության կողմից կարող է կապ ունենալ արտաքին ինչ-որ ազդեցության հետ, ինչ-որ զանգի հետ, օրինակ Մոսկվայից, որ չէ, որ դուք հավաստիացրել եք, որ միակողմանի առանց մեզ հետ քննարկելու չեք սկսելու, բայց սկսել եք։ Իդեպ Պեսկովն էլ այսօր արդեն հայտարարությամբ հանդես եկել, ընդգծելով, որ չի քննարկվել Մոսկվայի հետ։ Ես չեմ կարծում, որ միայն Մոսկվայի դիրքորոշմամբ է սա պայմանավորված, հայկական կողմը արդեն երկար ժամանակ է այս ճանաչման չճանաչման հարցը օգտագործում է որպես ճշմարիտ լծակ Ադրբեջանի վրա, սա որպես վերջին փամփուշտ, եթե դու ունես մի փամփուշտ, դա պահում ես վերջում օգտագործելու համար, կարծում եմ այս գործընթացը ավելի երկար կլինի, այսինքն այսպես չլինի, կառավարությունը ազգային ժողով կտանի եւ մի անգամից կքվյարկեն կանցնի կամ չի անցնի, այս գործընթացը կերկարի մի փոքր տեսնելու համար ընդհանուր զարգացվածությունը, ասում են դաշտի վրա, գետնի վրա ինչպես սա կլինի, որովհետեւ իսկապես բոլորը հասկանում են արդեն, որ բանակցային ճանապարհով Ղարաբաղի հարցը լուծում չունի, բայց միևնույն ժամանակ որևէ կողմ, ասենք հայկական կողմը կամ կողմերը ադրբեջանական չեն ուզում բուն մեղադրանքը իրենց վրա վերցնել, այսինքն խափանելու համար բանակցային գործընթաց, թե մենք հստակոր են կարող ենք մեղադրել Ադրբեջանին բազմաթիվ անգամներ խախտելու զինադադարը եւ այլն եւ այլն, ընդհանրապես բոլոր այսպես հաշվարկներ, որ ասում են ինչ-որ բացասական հետևանքներ, կարծում եմ փոքր չափազանցված է, որտեղ վստահաբար Ադրբեջանը, եթե պիտի լայնացավար պատերազմ սանձազերծի Հայաստանի դեմ, դա չի անելու ճանաչելու կամ չճանաչելու համար, նա դա անում է ըստ իր հնարավորությունների, ըստ աշխարհակաղակական վիճակի, ըստ Հայաստանի ներքին վիճակի, հիմա կարծում եմ այս գոնե այս օրերի ընթացքում, գոնե այս ամսվա ընթացքում հարմար ժամանակ չի Ադրբեջանի համար, ինքը դեռևս կսպասի, բայց ես այդքան էլ չեմ մտածում, որ սպասումը երկար կլինի, ասենք մինչև տարեվերջ չի ձգվի, Ադրբեջանը երկրորդ փորձը եւս կանի եւ կարծում եմ պարբերաբար ցավոք սրտի, ասենք 3-4 ամիսը մեկ, մինչև 6 ամիսը մեկ Ադրբեջանը այդ ապրիլյան գործողությունների նման գործողություններ կանի, մինչև մենք կարողանանք իրենց ինչպես հարկն է պատժեն, որպես իրենք հասկանան, որ ամեն գործողությունից հետո իրենք պատժվեն, միակ ճանապարհ իրենց զսպելու կարծում եմ դա կլինի։ Շնորհակալություն պարոն Մելիքյան, այ վերջին փամփուշտի հետ կապված, ինչպես նշեց պարոն Պապյանը, ի՞նչ եք կարծում, արդյոք այն այժմ փորձելով օգտագործել լեգիտիմ, այսպես առիթ չենք տա Ադրբեջանին վերսկսելու ռազմական ակտիվ գործողությունները, արդյոք նա չի օգտագործի դա միջազգային հանրության առջև ներկայացնելու, որ Հայաստանը ճանաչմամբ փաստորեն դուրս է գալիս բանակցային գործընթացից, ինչի մասին Հայաստանի իշխանությունները տարիներ շարունակ հայտարարել են, որ երբ ճանաչենք Արցախի անկախությունը, դա կնշանակի բանակցային գործընթացից դուրս գալ։ Նախասեմ, որ Ադրբեջանը արդեն իսկ շահարկում է այս փաստը եւ ինքը կփորձի դա բավականին երկար ժամանակ շահարկել, որ քանի դեռ
Հայաստանը կփորձի միակողմանիորեն ճանաչել Լեռնային Ղարաբաղի անկախությունը, դա նշանակում է բանակցային գործընթացին վերջ, եւ դա կատարվեց հայկական կողմից, այդ դեպքում մենք չենք ընդունում ոչ Մինսկի ձևաչափը, ոչ բանակցային գործընթացը։ Բայց միայն սա չէ, որ վերջին փամփուշտը կարելի է անվանել։ Սա ընդհանրապես չեմ փորձում համարել վերջին փամփուշտ, այդ մտքի հետ այնքան էլ համամիտ չեմ։ Ես կարծում եմ, որ Լեռնային Ղարաբաղի պաշտպանության բանակի եւ հայկական բանակի հզորությունը կարող է լինել Ադրբեջանին զսպող փամփուշտը։ Եվ եթե ինքը փորձի բանակցային գործընթացից դուրս գա այս պատրվակով, մենք կարող ենք ասել, որ սա կարող է նաեւ լինել պատրվակ, եթե այդպես են համարում, բանակցային գործընթացը վերսկսելու։ Վերջին հաշվով վերջին 3 տարիների ընթացքում Ադրբեջանը միշտ այդ փորձը արել է, միշտ փորձել է ձախողել բանակցային գործընթացը, հիմնականում Կազանից հետո, եւ կարծես թե փորձում էր հասնել իր վերջնական նպատակին։ Այնուամենայնիվ դա իրեն չհաջողվեց, դա չհաջողվեց նաև ռազմական ճանապարհով Հայաստանին պարտադրել, չէ՞ որ ռազմական գործողությունների, հատկապես նման լայնամասշտաբ պատերազմական գործողությունների սկսում է հենց բանակցային գործընթացից դուրս գալու փորձը, եւ չի կարելի բանակցային գործընթաց համարել իրականացված կամ շարունակող, եթե գնում է պատերազմական գործողություններ, այնուամենայնիվ լայնամասշտաբ թե ոչ։ Միևնույն է, սա այն գործընթացն է, որ պետք է վերսկսվի, եւ հայկական կողմը միանշանակ միշտ ասել է, որ ինքը պատրաստ է բանակցային գործընթացները վերսկսելուն, եւ համոզված են, որ սա կարող է լինել նաեւ բանակցային գործընթացը վերսկսելու փամփուշտ, ոչ միայն ավարտելու։ Եւ համոզված են, որ որքանով որ հայկական կողմերը կլինեն ավելի ուժեղ, այնքան էլ հեշտ կլինի բանակցային գործընթացին վերադառնալը ռազմական առումով։ Վերջին հաշվով Ադրբեջանը պետք է պատժվի, պետք է պատժվի ռազմական առումով։ Շնորհակալություն, պարոն Կարապետյան, դուք հիշատակեցիք 2008-ին Տեր-Պետրոսյանի արած առաջարկը։ Արդեն այդ ժամանակ եւ դրանից էլ շատ ավելի վաղ Հայաստանի իշխանությունները բազմիցս, ինչպես նշեցի, բարձրաձայնում էին, որ Արցախի ճանաչումը կնշանակի բանակցություններից դուրս գալ։ Արդյոք այս դիրքորոշումը ճիշտ էր Հայաստանի իշխանությունների կողմից, որովհետեւ օրինակ բազմաթիվ քաղաքական գործիչներ նշում են, որ նաեւ ճանաչման դեպքում կարելի է շարունակել բանակցությունները տարբեր հարցերի շուրջ, զոր օրինակ սահմանների եւ այլն։ Այ հիմա արդյոք մի քանի տարի առաջ մեր հայտարարություններով մենք խնդիրներ չենք ստեղծել մեզ համար։ Ինչ վերաբերվում է ճանաչման գործընթացին, դա մի քանի փուլ ընդհանրող process է, որի առաջի փուլը մենք ականատեսը դարձանք այսօր, այնուհետև պետք է ազգային ժողովում անցնի, լսումներ պետք է լինեն եւ վավերացի նախագահի կողմից։ Հիմա երբ Տեր-Պետրոսյանն էր ասում, նա խոսում էր երկրորդ փուլը, եթե լրանա, այսինքն ազգային ժողովը ընդունի եւ նախագահը կարող է վերաբերվել, հա, այսինքն չգնալ առաջ։ Սա տվյալ պահի գնահատականի խնդիրը, թե իշխանությունները ինչպես կգնահատեն, եւ այն ինչ արված էր 2008-ին մի իրավիճակ էր, այն ինչ մենք տեսնում ենք այսօր այլ իրավիճակ է, եւ այսօր մենք պետք է իսկապես որոշումներ կայացնենք համապատասխան ռազմիդաշտում, չգիտեմ, բանակցային գործընթացում ստեղծված դրության հետ։ Ինչ վերաբերվում է արդյոք ժամանակինը թե չէ, եւ արդյոք դա չի վտանգի բանակցությունները, մենք Հայազգային կոնգրեսը ունի մեր մոտեցումը, մենք շատ կարևորում ենք միջազգային հարության այսինքն միջնորդական ներգրավվածությունը բանակցային պրոցեսում, կարծում ենք, որ սա շատ լուրջ ազդեցություն է ունենալու, եթե իշխանությունները գնան վերջնական եւ ամբողջական ճանաչման բանակցային գործընթացի վրա, եւ չենք կարծում, որ բանակցային գործընթացը այսօր այնպիսի փուլում է, որ Հայաստանը պետք է գնա նման որոշումների կայացմանը։ Ես հավատում եմ, համաձայն չեմ պարոն Պապյանի հետ, որ անկախության ճանաչման կայացմանը, այո ես համաձայն չեմ պարոն Պապյանի ասացի հետ, որ կլինի պարտադիր, չգիտեմ, աշնանը միջև տարվա վերջ կրկին բռնկում սահմանի վրա, վստահ եմ, որ դա պայմանավորված է ուժերի բալանսով, եւ մենք ամեն բան պետք է անենք, որ Ադրբեջանի մտքով անգամ չանցնի, որ ուժերի բալանսը խախտված է եւ ինքը կարող է նախահարցակ լինել։ Դա տեղի ունեցավ ապրիլի 2-ին։
այսինքն Ադրբեջանը տենց որոշում կասրեց իր համար հենվելով իր գնահատականի վրա, մենք չպետք է թույլ տանք, որ նման գնահատական կրկին առաջանա Ադրբեջանի իշխանությունների մոտ։ Շնորհակալություն, իսկ ինչքանով նման գնահատականի բացառմանը կնպաստի Արցախի անկախության ճանաչումը, կամ թեկուզ գործընթացը մինչև ազգային ժողով հասցնել ԱԺԼ լիագումար նիստի, արդեն իսկ Ադրբեջանի կողմից նշվել է, որ եթե նման քայլի գնա Հայաստանը, դա կնշանակի ԵԱՀԿ Մինսկյան գործընթացի ավարտ։ Ենթադրենք չլինի ձեր ասած լայնամասշտաբ ագրեսիան, ԵԱՀԿ Մինսկի գործընթացի ճակատագիրը ինչպիսին կարող է լինել այդ դեպքում։ Եվ դա ինչ հետևանք կունենա հայկական կողմի համար։ Չնայած հաս հարցին ձեռով։ Այո, այո, պարոն Պապյան, համեցեք։ Նախ ասեմ, որ ես այդքան չեմ գերագնահատում այս գործընթացի բանակցային գործընթացի դերը, դա կարևոր է, բայց սանով չի, որ որոշել։ Արդեն ապրիլի 1-ից 2-ից հետո մենք որակական այլ փուլի ենք անցել, երբ պիտի հասկանանք, որ եթե գոնե նշուլ կար հույսի, որ բանակցային ինչ-որ լուծում կարելի է գտնել, այն էլ նշուլ, արդեն վաղուց լուրջ հույսեր չկային, այսօր դա էլ չկա, եւ Ադրբեջանի դիրքորոշումը, այն էլ պաշտոնական արտահայտված վերջի շրջանում դեսպանների բերանով, այն է, որ Հայաստանը զորքերը դուրս է բերում գրավյալ շրջաններից եւ Լեռնային Ղարաբաղից առանց որևէ նախապայմանի, դա իրենց դիրքորոշումն է, սա նշանակում է, մենք խոսելու բան չունենք, ցավոք սրտի, բայց սա իրողություն է։ Դա համար ես համաձայն եմ այստեղ արտահայտված այն մտքեր, որ Ադրբեջանը պիտի պատժվի, ես դրա մասին ինքս ես հասկանում եմ, որ դա զոհերի հետ է կապված եւ մեր կողմից, բայց քաղաքականությունն է, պատերազմը, եթե դու այսօր չես պատժում, վաղը քո զոհերի թիվը կարող է ավելի շատ լինի, ցավոք սրտի մեր հարևանը այդպիսին է, այդպիսին է։ Հիմա այս սպառնալիքը, ճանաչելու սպառնալիքը կզսպի Ադրբեջանին, կարծում եմ ոչ, չի զսպի։ Սա չի զսպի, սա ավելի շատ ոչ թե Ադրբեջանի համար է, իմ կարծիքով, սա ավելի շատ միջազգային հանրության համար է, որ մենք, տեսեք, մինչև վերջին պա ամեն ինչ անում ենք խուսափելու համար այդ լայնամասշտաբ պատերազմից։ Պիտի խուսափենք, բայց երբ որ պատերազմ դառնում ան խուսափելի արդեն, հնարավոր չէ, ես կարծում եմ, մենք պիտի մեր ուժերի բոլոր հնարավորությամբ, քաղաքական եւ ռազմական, եթե անգամ առաջաշտապ իր նախահարցակ լինենք եւ հարցը լուծենք այդ ձեւով, որտեւ ակնհայտ է դառնում, որ այս ձգձգվող գործընթացը հյուսում է, հյուսում է մեզ եւ սա բերում է բավականին հոգեբանական ծանր վիճակներ։ Ադրբեջանը կարողանում է, ես երեկ էի նայում իրենց տարբեր քննարկումները, այս փոքր հաղթանակ, եթե դա այդպես կարելի ասել, այդ մի երկու հողակտորը, որ էական բան չի, սրանք ուրճացնելու քաղաքականություն են տալիս, եւ հիմնական թեզը հետեւյալն է. տեսեք, 20 տարեր բանակցությունների ոչինչ չբերեցին, մենք ռազմական ուժով հարցեր լուծեցինք, եկեք լուծենք, հետեւաբար պիտի իրենք ինչ-որ բան կորցնեն, որ իրենց մեջից այդ ցանկությունները մահանան։ Շնորհակալություն, պարոն Պողոսյան, ամեն դեպքում ձեր տեսակետը ԵԱՀԿ Մինսկի գործընթացի վտանգման հետ կապված, ինչպես նշեցի, Ադրբեջանը արդեն ասում է, որ եթե Հայաստանը գնա դրան, դա կնշանակի Մինսկի գործընթացի ավարտ, սա ինչ հետևանք կարող է ունենալ Հայաստանի համար եւ այս փուլում որքանով է ցանկալի մեզ համար նման զարգացումը։ Անջան, որ ավելի մանրամասն անկալումը կարողանամ պատկերացնեմ, եկեք մի քանի փուլերի բաժանենք։ Մի բան, որը բոլորս գիտենք, իրականության մեջ չկա, որևէ խնդիր դրա չկա։ Դե ֆակտո Հայաստանում, Արցախը չունեն խնդիր ճանաչման չճանաչման։ Նույնիսկ այսօր առաջնագծից ընկերներիցս մեկը հանակով ասեց, «Էս մեր երկիրը, մեր երկրին ուզում է ճանաչի»։ Սա էլ կա մի խնդիր, որտեղ մենք պետք է հասկանանք, դե ֆակտոյի մասին մենք չենք խոսում։ Եթե նույնիսկ փորձենք էլեմենտներ ներկայացնենք ճանաչման, ունենք Արցախի ներկայությունը այստեղ, միջ պետական վարկի խնդիրն է աշխատում, միջ գերատեսչական պայմանագրեր կանկնքած, փոխգործակցության պայմանագիրը, որ պիտի լինի ռազմական, այդ դասեցիք, դա ես կանվանեի հաջորդ փամփուշտը, այնպես որ մենք ունենք ոչ թե մեկ փամփուշտ, ունենք մի քանի փամփուշտներ, որոնք կարող ենք ներկայացնել միջազգային հանրության խնդրին, որտեղ հասկանալը չէ, որ այդ պայմանագիրն էլ որ նույնիսկ չկնքվի, համագործակցություն լինելու է, Հայաստանը մեկ անգամ չհայտարարել, որ ինքը Արցախի բնակչության անվտանգության երաշխավորն է, ինչը նշանակում է, որ այսպես թե այնպես կյանքում այդ ամեն ինչը անելու են, չնայելով թե այդ պայմանագիրը կա թե ոչ, պայմանագիրը, ճանաչումը եւ այլն, այստեղ գալիս է այդ երկրորդ գաղափարը, հա, որտեղ կյանքը իրականությունը մի կողմ դնելով, կա նաեւ այս բանակցային գործընթացը, որտեղ դու փորձում ես ասել, որ խաղաղ միջոցներով հարցի լուծման հասնելու համար մենք պատրաստ ենք ինչ-որ գործընթաց անցնենք, մեր գործընթացի մեջ Հայաստանն ու Ադրբեջանը, այնպես ասած, բանակցություն են, չնայած բանակցությունը եռա
կողմ ֆորմատեր ներկայացնում, երբ որ համանախագահները գալիս են միշտ էլ Արցախ էին գնում, բայց պարագայում ցանկացած խնդիր, երբ որ Հայաստանը կարաս ես դուրս եմ գալիս բանակցային գործընթացից, այնտեղ մեկ այլ կա երկու կողմ, Արցախի Հանրապետությունը եւ Ադրբեջանը, եթե կարողանում եք ձևավորեք ձեր համար այդ նույն բանակցային գործընթացի խնդիրը։ Հարցը է, թե մենք ամեն անգամ պետք է Ադրբեջանի, այստեղ միակատարկիսում եմ, շանտաժների հետևից գնանք կամ պայմանների, հա՞, Ղարաբաղի հետ չեմ բանակցում, բանակցություններից դուրս գաք պատերազմ եմ սկսվում եւ այլն։ Այս բոլոր խնդիրները նախապայմանների Ադրբեջանը հասկանում է մեկ լեզու, ուժային լեզու, ուժով կբացատրես իրեն, որ ինքը չի կարողանալու ոչինչ բանանել։ Ես համարում եմ, որ այսօրվա դրությամբ նույնիսկ ապրիլի ան դեպքերի դասերից մեկ այն է, որ երբ որ ասում ենք ուժերի բալանսն է պահում խաղաղությունը, ես համարում եմ, որ այստեղ պետք է մի բան ունենք, հայկական բանակի ավելի ուժեղն է պահում, բալանսը մի կողմ անենք, հա, դնենք այս իմաստով։ Սպառազինությունից զատ։ Կլինի սպառազինություն, կլինի դուխ, կլինի ամեջ, այնքան որ Ադրբեջան հասկան, որ ռազմականը այլևս ճանապարհ չի։ Նրանից հետո կգան այլ տարբեր կոմպոնենտներ, չգիտեմ, իրենք ֆինանսական խնդիրներ ունեն, սոցիալական խնդիրներ, այս ունեն, որի համար միգուցե ավելի ուժեղ դրդող պատճառ կլինի իրեն մտնի բանակցությունների սենյակ։ Եվ այլ պարագայում բանակցությունների սենյակ Ադրբեջանը չի պատրաստում գնալ մտնել։ Եվ ոստեր իսկապես ճարտ անվանելն էլ կարող ենք նստել հաշվարկել, թե դա ինչ պետք է լինի, տարբեր մեխանիզմներ ու խնդիրներ, բայց իսկապես պետք է Ադրբեջանը միշտ հասկանա, որ ռազմական ուղին իր համար ճանապարհ չի, ռազմականով պարտվելու է, եւ ռազմական ուղին Ադրբեջանը երկրորդ անգամ կարող է օգտագործել ընդամենը մեկ բանի համար, իր սեփական ժողովրդին ասի, մի անգամ եմ պարտվեցի, դե համար թույլ տվեք նորից մտնեմ բանակցային սենյակ, բանակցային սենյակից առաջին Ադրբեջանն է դուրս եկել, հիմա ինքն էլ ունի խնդիր այնտեղ մտնելու եւ նույն ձեւով ռազմական գործողություն փորձելու, այստեղ լիակատար կիսում եմ այն գաղափարը, որ ինքը երբևէ չի դադարելու պատերազմը, մենք էլի ենք ունենալու հրադադարներ, պատերազմը չի ավարտվելու եւ ինքը կարող է հաջորդ անգամ ուղակի հատուկ գնա այդ խնդրի վրա, որ ներսում կարողանա ասի, որ տեսակ ես անգամ է փորձեցի, բայց որ չստացվեց, մտնենք բանակցային սենյակ, եթե միջազգային ճնշումը իրեն դա պարտադրի, եթե ոչ, ապա մենք ունենալու ենք այս պատերազմը գնացով եւ պետք է իսկապես ունենանք այն ամրությունը, չհանձնվելու, չծուլանալու, չհոգնելու, որտեւ սա է մեր խնդիրը, սա մեր երկիրն է, մեր շահերը այստեղ են վարում եւ մենք պետք է կարողանանք այդ շահերը տեղացնել։ Շնորհակալություն, մեր ժամանակի ցուցիչը փոքրինչ խախտվեց, խնդրում եմ դրան ուշադրություն չդարձնեք արդեն, եւ հաջորդ հարցը, որ ուզում եմ ուղղել, պիտի խնդրեմ բոլորին պատասխանել այդ հարցին, այս ամենը իհարկե ինչ դուք ասում եք լավ է, ինչ որտեղ նաև կարող է լինել լուծում, այսօր նաև Արցախի նախագահի մամլոխոսնակն էր ասել, որ ճանաչումը Հայաստանի կողմից կարող է լինել բանակցային գործընթացը փակուղուց դուրս բերելու գործոն, բայց արդյոք մենք հաշվարկել ենք, թե ինչպիսին կլինի դրան արձագանքը մեր միջազգային պարտներների կողմից, ինչպիսին կլինի օրինակ Ռուսաստանի կողմից, որի հետ կապված արդեն նշեցի, արդեն կա արձագանքը, որ հայերը մեզ հետ մի փոքր նյարդային չեն համաձայնեցրել, ինչպիսին կլինի ՀԱՊԿ մեր գործընկերների արձագանքը, ԵՏՄ-ի մեր գործընկերների արձագանքը, մենք տեսանք, որ ապրիլյան սրացումից հետո Ղազախստանի ուղակի պահանջով ընդամենը գագաթաժողովը անգամ չցանկացան Երևանում անցկացնել չնեղացնելու համար Ադրբեջանին։ Հաշվարկել ենք, թե ինչպիսին կլինի արձագանքը, եթե Հայաստանը հիմա արդեն ճանաչի Արցախի անկախությունը։ Ասել, որ չի հաշվարկված, իհարկե այդպես չէ, իհարկե հաշվարկել ենք, իհարկե եւ բացասական եւ դրական կողմերով, իհարկե կարծում ենք, որ նաեւ միջազգային հանրության կողմից դրական արձագանքներ պետք է նաև լինեն, վերջին հաշվով բանակցային գործընթացը խախտվել է Ադրբեջանի կողմից եւ արդեն բավականին երկար ժամանակ, վերջին հաշվով պատերազմական լայնամասշտաբ գործողությունները սկսվել է Ադրբեջանի կողմից եւ վերջին հաշվով խաղաղության կամ այսպես կոչված հրադադարի երկրորդ անգամ մուրալը եւս օտարապերում եղել է Ադրբեջանի կողմից, եւ ասել, որ մեր կողմից կատարվող քայլերը սխալ են կամ դրական չեն կամ դրական արձագանքներ չեն գտնի միջազգային մեր գործընկերների կողմից, կարծում եմ, որ այդքան էլ ճիշտ չէ, կարծում եմ, որ դրական կա եւ ներողություն, ՀԱՊԿ-ի, ԵՏՄ-ի մեր գործընկերները կարծում եք դրական կարձագանք են, հարցիս ենթատեքստը հետեւյալն է, Հայաստանը պատրաստ է անհրաժեշտության դեպքում դուրս գալ ԵՏՄ-ից, ՀԱՊԿ-ից, որտեղ տեսանելի է, որ նույն Ղազախստանը, ես չեմ կարծում, որ գործը կհասնի դրան, եւ ոչ էլ պետք է ընդհանրապես ուշադրություն դարձնել նույն Ղազախստանի կամ նույն
մեկ այլ երկրի անդամ որոշումների վրա, յուրաքանչյուր երկիր առաջնորդում է իր շահերով և մեր շահերից բխում է այսօրվա այս գործընթացը։ Միանշանակ, անկախ նրանից դա որևէ երկրի շահից բխում է, թե չի բխում։ Պետք չէ դրանով առաջնորդվել, մեզ պետք է, որ մեր շահերը համապատասխանեցնել ընդամենը, կամ էլ մյուս երկրները իրենց շահերը համապատասխանեցնել, այս դեպքում նաև մեր շահերի հետ։ Վերջին հաշվում ինչ է նշանակում, եթե իմ շահից բխում է, ուրիշի շահից չի բխում, ես պետք է նստեմ լռեմ այնքան ժամանակ, մինչև որ ուրիշը ինձ կթելադրի, թե ես ինչ անեմ։ Վերջին հաշվով նաև միջազգային հանրության կողմից և հենց Մինսկի խմբի համանախագահ երկրների կողմից հստակ դրված է Լեռնային Ղարաբաղի կարգավիճակի ստակեցման հարցը, Լեռնային Ղարաբաղի անկախության ճանաչման հարցը, իսկ ով ասել, որ այդ հարցը նորություն է որևէ երկրի համար, իսկ ով ասել, որ Լեռնային Ղարաբաղի անկախությունը չպիտի ճանաչվի, պետք է ճանաչվի, ուղղակի բանակցային գործընթացով, թե ռազմական ճանապարհով, ինչպես ցանկանում է Ադրբեջանը, ավելի լավ կլինի, որ միջազգային հանրությունը հենց Ադրբեջանին ասի, որ ընկեր, տեսնում եք, ոչ բանակցային ճանապարհով եք գործընթացը առաջ տանում, ոչ ռազմական ճանապարհով եք կարողանում ձեր հարցը լուծել, վերջինաշո դուք ինչ եք ուզում, դուք երկիր եք, երկիր չեք, պետություն եք, պետություն չեք, ժողովուրդ եք, էդ ինչ եք դուք ձեզանից ներկայացնում վերջինաշով, ինչ եք ուզում ես ժողովրդից, ինչա Լեռնային Ղարաբաղի ժողովուրդը ինքնորոշման իրավունք չունի, կարող է որևէ միջազգային հանրություն ասել, որ ժողովուրդները ինքնորոշման իրավունք չունեն, իսկ ինչ է ասվել, ընդամենը դա է ասվել, ուրիշ ոչինչ։ Տարածքային ամբողջականության սկզբունքը իհարկե պետք է մոռանալ, բայց դուք չմոռանաք նաև Լեռնային Ղարաբաղի տարածքային ամբողջականության խնդիրը։ Բնականաբար, բայց եւ դա միակողմանի չի դրում, իսկ ով է ասել, որ Ադրբեջանը տարածքային ամբողջականություն ունի, իսկ Լեռնային Ղարաբաղը տարածքային ամբողջականություն չունի։ Դե Շաբաշ Քոչարյանը կամ ինչ նշանակություն ունի ընդհանրապես Ադրբեջանի կամ իր հովանավոր Թուրքիայի համար որևէ երկրի տարածքային ամբողջականությունը։ Ինչ նշանակությունը, ճանաչված է, ճանաչված չէ, նրանց համար որևէ նշանակություն չունի, երբ ուզում են մտնում են, երբ ուզում են կռիվ են սկսվում։ Խնդիրն այն է, որ մենք կարողանանք պատրաստ լինել բոլոր առումներով դա անել։ Պարոն Կարապետյան, խնդրեմ եւ նաեւ մի հավելում եմ ուզում անել։ Պարզապես մենք բոլորս ենք հիշում, որ նույն ԵՏՄ-ին անդամակցելու դեպքում հիշում եք, չէ՞, որ Ղազախստանի նախագահը ընդերցում էր Ալիևի նամակը եւ ինչքան ձգձգվեց Հայաստանի անդամակցությունը հաշվի առնելով Ղարաբաղի խնդիրը։ Հիմա ինչպիսին կլինի ռեակցիան, եթե Հայաստանը ճանաչի Արցախի անկախությունը։ Այլ սենց խաղացողներ, հիմա կարևոր չի, հիմա կարևորը այն է, ինչ ասում են իմ գործընկերները, այսինքն մենք պետք է դիմագրավենք այս, չգիտեմ, նկարտումներին Ադրբեջանի, և ես տեսնում երեք կարևոր ուղություն, եթե այդ երեք ուղությունները մենք ճիշտ սենց պինդ կանգնենք, ոչ մի արտաքին խաղացող չի կարողանա ինչ-որ ճնշում գործադրի մեր վրա և պարտադրի, առաջինը, բանակը պետք է սպառազինված լինի, բանակը պետք է պատրաստ լինի ցանկացած պահի հետ մղելու հակառակորդին, սա միանշանակ է։ Երկրորդը, ես շատ կարևորում եմ դիվանագիտության, այսինքն պրոակտիվ աշխատանքը, այս ամենամեր թույլ տեղն է այսօր, և ցավոք ես չեմ տեսնում, որ ադեկվատ պրոակտիվ գործունեություն ենք իրականացնում աշխարհին բացատրելու, թե իրականում ինչ է տեղի ունեցել ապրիլյան իրադարձությունների ժամանակ։ Երրորդը, որը ողջ աշխարհի, չգիտեմ, համակրանքը կբերի մեր դաշտ, Հայաստան, ոչ թե Ադրբեջան, դա մեր ներքին փոփոխություններն են, դա ժողովրդավարության ամրապնդումն է, դա արդարության վերականգնումն է։ Եթե օլիգարխները, եթե, չգիտեմ, պետական պաշտոնյաները շարունակեն հղպացած իրենց դրսևորեն պահեն, հաշվետու չլինեն իրենց գործունեության համար, այդ հարստությունները, որ կուտակել են ապորինի ձևով, շարունակեն ի ցույց դնել և ոչ մի պատասխանատվություն չկրեն, եթե ժողովրդը տեսնի, որ այսքան, այսինքն ծանր իրավիճակում չկա փոփոխություն և ոչ մի դեպի ժողովուրդ քայլ ընդառաջ չի արվում, բնականաբար մեր արտաքին գործընկերներն էլ կհասկանան, որ ոչ մի հույս չկա Հայաստանից, որ ոչ մի փոփոխություն չի լինելու, և մեզ հավասարը հավասարի են դիտարկում։ Հավաստիացնում եմ ձեզ, եթե արմատական փոփոխությունների մենք գնանք, դրանցից մեկը Միջալյոյ ծնտրական օրենսգրքի ընդունումն է, և ես դեռևս լիահույս եմ, որ առաջարկությունները, որ հասարակության կողմից ներկայացվել են, ընդդիմության կողմից ներկայացվել են, կընդունվեն, եթե փոփոխություններ ժողովրդավարության խորացման առումով
սենց արագ իրականացվեն Հայաստանում, ամիջապես իրավիճակը կփոխվի եւ ես վստահեցնեմ, որ Ադրբեջանը երբեք չի գա այդ գնահատականի, որ կարող է ռազմական ճնշումներով, չգիտեմ, ռազմական ճանապարհով ինչ-որ հարց լուծել։ Ես տեսնում եմ, որ մենք եթե այս երեք ուղություններով ապահովենք մեր պաշտպանությունը, որևէ վտանգ չի լինի եւ մենք շահենք նաեւ միջազգային հանրության համակրանքը։ Շնորհակալություն, մի կարճ հարց ապանձ։ Դուք հավատում եք ձեր ասած երրորդ հատկապես ուղղության իրականացմանը։ Ոչ թե հավատում ենք, այլ մենք քայլ ենք արել այդ ամեն ինչը ապահովելու համար։ Մենք քայլ ենք արել, մենք հայտարել ենք, որ սառեցնում ենք իշխանությունների քննադատությունը այս փուլում, դա հեշտ չի տրվել։ Դա հայտնի է, բայց հավատում եք, բավականին ցած մեծ խմորում է առաջացել նաև ներսում, հայազգային կոնգրեսի ներսում, բայց մենք այդ քայլը արել ենք, հիմա ակնկալում ենք, որ իշխանությունը նույնպես, եւ կան դրա նախանշանները, պետք է նշեմ, նույնպես պետք է հաղորդակից լինի այս իրավիճակին եւ գնա այդ քայլերը։ Շնորհակալություն ձեր լավատեսական պատասխանի համար, պարոն Կարապետյան, պարոն Պապյան, ձեր տեսակետը Հայաստանը արդյոք պատրաստ է այսօր անհրաժեշտության դեպքում դուրս գալ ՀԱՊԿ-ից, ԵՏՄ-ից, եթե նման հարց դրվի Հայաստանի Արցախի ճանաչումից հետո։ Մինչև ձեր հարցին պատասխանել եմ, ես կուզեի մի բան ասել, որովհետև իմ դիրքորոշումը էապես տարբերվում է այս ամբողջից։ Ես մշտապես հանդես եմ եկել Ղարաբաղի Հայաստան միացման օգտին, ունեմ հիմնավորումներ գրած վաղուց եւ կարծում եմ, որ ճիշտ ճանապարհը միացումն է։ Բայց քանի որ մենք քննարկում ենք ճանաչման հարցը, ստեղծեք եւ այդ քաղաքականությունը միգուցե ձեզ կպաշտպանել ձեր մտածումը։ Ցանկացած կառույցի մեջ, երբ որ պետությունը մտնում է, զիջում է որոշակի ինքնիշխանությունից մաս, բայց դրա դիմաց ինքը ակնկալում է ինչ-որ բան ստանալու, լինի դա քաղաքական, տնտեսական եւ այլն։ Հիմա ես դնանցեմ, որ դեմ եմ եկել, դեմ եմ եղել եվրասիական տնտեսական միության եւ այլն։ Ճղաձգվողներից էի 23-ից։ Հա, ես երևի 31-ն էի, բանը։ Հիմա մտավ երկիրը, մենք տեսանք տնտեսական առումով մենք չշահեցինք, ակնհայտորեն չշահեցինք, որովհետև 172 միլիոնանոց շուկան, մենք փոխեցինք 510 միլիոնանոցի փոխարեն, դել չստացանք։ Մեզ ասում են, որ հիմնականում Ղարաբաղի անվտանգության հարցն է, մենք այս պատերազմով տեսանք, որ այդ անվտանգությունն էլ չաշխատեց։ Հետևաբար կիսում են, մենք չպետք է նայենք թե այդ ղազախները, բելարուսները, ովքեր լավ են նայում, վատ են նայում, մենք այսինքն դրսի համար չի, որ պիտի այդ ամբողջը անենք։ Այսօրվա վիճակը պիտի հաշվարկենք, չոր խնդիր պիտի դրվի։ Առաջին հերթին ես կարծում եմ մեր ստրատեգիական դաշնակից Ռուսաստանի առջև պիտի դրվի, նա ունի որոշակի պարտավորություններ մեր առջև։ Այստեղ խոսքը գնում է ռազմական բարելավման մասին, լրիվ համաձայն եմ, նոր սպառազինություններ մեր ախտու Ռուսաստանն է, փոթա ինչ է եղել, բայց ստրատեգիական դաշնակիցը միտենք համանախաճել։ Չէ, հիշում եք մենք տարբեր երկրներից էինք ստանում սպառազինություն ժամանակ։ Ճիշտ է, հիմա էլ հարց է դեպիանը, տարբեր երկրներից եկեք շարունակենք ստանանք, բայց խոսքը դեռ նա Ռուսաստանը պարտավորա տալ եւ հստակ պիտի դրվի։ Չի տա, այդ դեպքում մենք պիտի անենք համապատասխան եզրակացություն։ Իմաստ չունի մնալ մի կառույցի մեջ, որը բացի բեռից մեզ համար ոչինչ չի տալիս, ոչ անվտանգության, ոչ տնտեսական առումով։ Շնորհակալություն, հարցադրման իմաստը հենց նա է։ Արդյոք մենք այսօր փորձարվում է մեր կողմից հաշվարկել վեկտորի փոփոխության այլընտրանքների ուրեմն փնտրտուքի հնարավոր տարբերակները, պան Պողոսյան։ Դրան անդրադառնալու համար եկեք մենք հետևյալը լավ, ասում ենք մենք ցանկանում ենք մեր շահերը առաջ տանել։ Այս աշխարհը ներս չի, որ ինքը զորայական վիճակում գտնվում է, մենք ոնց որոշեցինք միայն ավենք նենք, հան դրան պետք է նպաստենք, հարցը դա է, միակ նպատակը դա է, բայց հասկանում ենք, որ այդտեղ տարբեր այլ շահեր գալիս գնում են եւ չեն։ Դու քո շահերը տանում ես ինձ, որ ուրիշներին շահերից բխող ճանապարհներ օգտագործես քո շահի առաջանալու համար։ Հիմա այս քանի մեջ մենք մոռացել ենք, մի տեսակ նես քո արձից գալիս էլ մի բան, Ղազախստան, Բելարուսիա, Չինամիջը, նույն Ռուսաստան եղել։ Այս քանի մեջ հասկանալ է, որ ոչ ԵՏՄ-ն Բելարուսի ու Ղազախստանի համար ենք եղել, որ նա մնացած, հա, ասենք Ռուսաստանի հետ հարաբերություն են, ոչ էլ հապկում ենք ուրիշ բանի հետ եղել, ոչ էլ մնացած տեղն ենք եղել։ Բայց երբ որ վերցնում ես մենակ Ռուսաստանը, Ռուսաստանը տարածաշրջանում շահեր չունի, առանց մեզ կարա իր շահերը կյանքի կոչի։ Այստեղ ուրիշ խնդիր է դառնում, երբ որ դու նայում ես քո շահերը տարած տանելու հետ միասին, ոչ թե նայում ես ուրիշ բան, ինքը ինչ է մտածելու։ Այդ ձևավորում ես մի իրավիճակ, որտեղ ինքն էլ է հասկանում, այ իր շահերը առաջ տանելու համար պետք է քո շահերը հաշվի առնի եւ փորձի դրանք առաջ տանելով նպաստել։ Հիմա այս քանի մեջ եթե պետք է լինի, որ դու քո հարաբերությունները ուրիշ ձև դասավորես եւ ապացուցես, որ մենք գլուխս գիտենք,
ուժնացնում իրավունքը, մենք բոլորս գիտենք, հաղթողին չեն դատում, մենք բոլորս գիտենք ու պատրաստ ենք գնանք այդ ուժով հաղթանակը բերենք, այդ ժամանակ քեզ նստել են հաշվին, որտեղ համարում են, որ եթե դու այդ ճանապարհով գնում ես, քեզ կարող են կորցնել, հենց սկսում են կորցնել, կորուստից հետո չեն գնահատում, բայց ճանապարհը այդ րոպեից, որ սկսում են քեզ կորցնել, գալիս է գիտակցություն, որ քալեր պետք է անել, պետք է այդ խնդիրը դնենք, որ տարբեր համագործակցության դաշտերի մեջ նայենք, տեսնենք ոնց ենք այս ամեն ինչը գիտակցելով մեր շահերը առաջ տանում, օգտագործում ինչ որ մեր համար պետք է, և դրա հետ միասին դառնում ուժեղ և կարողանում հաղթել։ Այլընտրանքային տարբերակները տեսանելի են ձեզ համար մի օր։ Տեսանելի են, որովհետև պետք է մենք այսօր դրությամբ շատ խնդիրներ ունենք ներքին տնային աշխատանքի, այն ինչ որ ապրիլի 2-ից 6-ը մենք պետք է մի տեսակ սենց ասած շնորհակալություն կներեք հակերտների մեջ հայտնենք, որ այդ բացերը, հութերը, ամեն ինչը ցուցաբերեց, եւ պետք է հասկանանք, տնտեսությունը ինչ բարեփոխումներ պետք է անենք, որ գնանք այնտեղ, ժողովրդավարական ինստիտուտների մեջ ինչ փոփոխություններ պետք է անենք, ոչ թե նրա համար, որ աշխարհը տեսնի, ասի, վայ, ի՞նչ լավն է, այսպես փոփոխվեցի, այլ պետք է հասկանանք, մենակ այդ ձևենք դառնալու ուժեղ, ներսում ուժեղ, դիվանագիտությունն էլ է դրանից ուղղվելու, երբ որ դու երկիր ես, որի մեջքը, հա, այդ ասած բողնաշարը ամուր տնտեսական ժողովրդական ինստիտուտների վրա է հիմնված, եւ դու ամուր ես կամես, քո այդ ուրիշները հաշվի են նստում, որտեղ քեզանից իշխոր բանի մեջ կապվածության մեջ են ելնում, այլ պարագայում դու կարող ես շատ լավ լեզվի տիրապետես, փայլուն կոնյակներ ունենաս, բայց երբ որ խնդիրը գալու է որոշման ընդունելու, նայում ասեմ, արդյոք պետք է այս երկիրը մեզ, այստեղ մենք պետք է հասկանանք, որ տնային աշխատանքի ժամանակն է, ու ժամանակ չունենք, սպասենք հաջորդ օրը, պետք է այսօր անենք, պետք է այսօրվանից սկսենք, ամեն օր մի բան պետք է փոխվի, օրինակ ամենապարզ հասարակ բանը, Գորի Սիսյան ճանապարհի վիճակը, ամեն օր Facebook-ում մեկը նկարը դնում, ու դու զարմանում ես, ապրիլի 6-ից մինչև մայիսի այսօր 5-ը 6-ը, մեկ ամսվա մեջ մենք չսարքեցինք, դրանից հետո ով է քեզ համարելու, որ դու զգացել ես ու գնում ես, սա մի փոքրիկ օրինակ է, բայց պետք է հասկանաք, մեր տնային աշխատանքի ամբողջությունը գալիս է, պարոն Մելիքյան, եթե կարելի այդ ճանապարհի հետ կապված կշարունակեք, էլի առարկայական շատ հարց տամ, որքանով մամուլում շրջանառվող օտարերկությունների համաձայն դա ձեր գործընկեր Հերմինե Նաղդալյանի ամուսնու պատկանող ընկերությունն է իրականացնում, ուղղակի հետաքրքիր է զույգ մարդկանորեն այդ հարցը չի բարձրաձայնվում հանրապետական կուսակցության ներսում, ասել որ դա ում պատկանող ընկերությունները իրականացնում, ես իրականում տեղեկություն չունեմ, ես մամուլի տեղեկատվությունից եմ ասում, չհերկված թե չհերկված, համենայն դեպս ես դրան տեղյակ չեմ, բայց ասել որ շատ վատ է, որ այդ ճանապարհը չի վերանորոգվում, միանշանակ ընդունում եմ, ասել որ այդ ճանապարհի վերանորոգման համար ովքեր որ պատասխանատու են պետք է խստագույնս պատժվեն, միանշանակ ընդունում եմ, անկախ նրանից թե դա ով կլինի, ասել որ այդ պատերը, այդ ճանապարհը պատերազմի ճանապարհ է, վիրավորի ճանապարհ է, միանշանակ ընդունում եմ, եւ նա ով ձգձգում է այդ ճանապարհի շինարարությունը, ով փորձում է դրա վրա ինչ-ինչ անձնական հետաքրքրություններ բավարարել, դա պետք է խստագույնս պատժվի, միանշանակ ասում եմ, որևէ նշանակություն չունի թե ով պետք է կատարի, որ նախարարության տենդերով է շահել, ով է շահել, ոչ մի նշանակություն չունի, ով է պատասխանատու, եւ ես այստեղ կբերեմ նաեւ նախագահի խոսքը փետրվարի 12-ի ելույթից, որ պետք չէ պատճառաբանություններ հորինել, բացարձակապես յուրաքանչյուրը իր պոստում պետք է կատարի իր աշխատանքը պատվով, հարգանքով ու պատասխանատվության բարձր զգացումով, ոչ մի պատճառաբանություն այստեղ չի կարելի ընդունել, նույնիսկ ձյուներ, անձրևեր, ցեխեր, 5 սանտիմետր կտրեցի, հետո քանդվեց 6 սանտիմետր կտրեցի, ճանապարհը պետք է վերանորոգվի, եւ պատասխանատուները, ովքեր որ ուշացնում են, պետք է ենթարկվեն խստագույն պատասխանատվության, բայց ինչ կուզեմ նաեւ ասեմ, ուժն է ծնում իրոք իրավունքը, նախորդ հարցի հետ կապված, մեր շահը մենք պետք է հետապնդենք, ոչ մեկին չպետք է նայենք, ինչ է, ամեն ինչը ավարտել ենք, մեզ հետ պատերազմի լեզվով են խոսում, մենք պետք է նայենք, թե Նազարբայևին նազը տանենք, չի կարելի այդպես վարվել, բացարձակապես ով ուզում է լինի, բայց ինչու Օվիկ Աբրահամյանը գնաց Մոսկվա, ինչու տարավ այդ նազը, այդ նրա նազը չէր դեռևս, չնայած նրան նախաձեռնածն էր, բայց պետք չի դրան բացարձակապես ուշադրություն դարձնել, բացարձակ ով ինչ ուզում ասի, մեր շահն է կարևորը, շատ շնորհակալ եմ, ուժերի հետ միշտ էլ հաշվի նստելու են,
Ես իհարկե ողջունում եմ ձեր մոտեցումները բոլոր եւ ուսամ դրանք դոմինանտ կլինեն հանրապետական կուսակցության։ Շնորհակալ եմ, ներողություն եմ խնդրում իմ գործընկերներից, նաեւ եթե մի քանի վարկյան ավելի խոսեմ։ Ամեն դեպքում Ադրբեջանին հովանավորողը նույնպես տեսավ, որ դա երկիր չի, որին պետք է հովանավոր։ Ստախոսի մեկն էր, ասեց 4 ժամում գանալու եմ, հասնեմ մինչև Սյունիքի սահման, բայց ի՞նչ չհասավ։ 4 օր էր։ 4 օր հետո սկսեց խնդրել ինձ, փրկեք հայերից, հայերը մեզ կերան, մեզ կոտորեցին։ Էդ չէր։ Վերջինաշոր նման ստախոսներ, նման երկրներին նաև իրենց հովանավորները ինչ-որ ժամանակ սկսում են հաշվի չառնել։ Շատ լավ, շնորհակալություն, պարոն Կարապետյան, ի՞նչ եք կարծում վերադառնալով արդեն այս նախաձեռնությանը, մեզ քիչ ժամանակ է մնացել, փորձենք ամփոփիչ, հա, եթե հասնի ուրեմն քվիարկության այս նախագիծը, ի՞նչ եք կարծում, ինչպիսի պատկեր կունենանք, արդյոք խորհրդարանը այն։ Ես դեմ չեմ, որ այդ 2008 թվականի արված որոշումը կյանքի կոչ կարճ ասեմ։ Ինչ վերաբերվում է նոր ասվածին, պարզապես ուզում եմ ձեր ուշադրությունը հրավիրել, որ մենք վաղուց չենք լսել հանրապետական կուսակցության ներկայացուցիչի սենց կրքոտ վերաբերմունք խնդիրների վերաբերյալ, որ կա Հայաստանում, սա այն ձեր նախորդ հարցի պատասխանն է։ Նաև ուզում եմ հուշեմ պարոն Մելիքյանին, երբ որ դուք ասում եք պատճառաբանություններ չեք ընդունում, որ ճանապարհը չի վերանորոգվում, պատճառաբանություններ անողը կոնկրետ մարդ էր, տրանսպորտի նախարարը, ինքն էր ասում, որ ձյունա, չգիտեմ, այլ ոչ բարենպաստ պայմաններ, պարզապես ես հուշում եմ, դուք արդեն ձեր խոսքի տեր եղեք և հետամուտ եղեք ձեր կրքոտ ելույթին։ Եթե ինչ վերաբերվում է սենց ամփոփիչ իմ գնահատականին, ես չեմ ցանկանում այս կարճ րոպեները օգտագործեմ սենց հերյուրանքներ նետելու, չգիտեմ, Ադրբեջանի վրա, պարզ է, որ դա պետություն չի և ինքը պետք է պատժվի, բայց մենք մի բան էլ պետք է հասկանանք, ռազմիդաշտում, այսինքն նոր տարածքներ վերցնելը կամ, չգիտեմ, հաղթանակները, դա խաղաղություն դեռևս չի նշանակում։ Խաղաղությունը նշանակում է այն ժամանակ, կամ կլինի այն ժամանակ, երբ լինի պայմանավորվածություն, բոլոր պատերազմները ավարտվում են բանակցային սեղանի շուրջ։ Դրա համար իհարկե կարելի է կրքոտ կրկին խոսքեր ասել, թե մենք կգնանք, ես կվերցնենք, մյուսը կվերցնենք, չգիտեմ, ոնց դա պետք է արվի, բայց միգուցե հեռուստադիտողին սիրտը շահելու, ոգևորելու համար այդ խոսքերը ասում եմ, բայց ես ասում առաջին հերթին, եկեք պահենք այն ինչ որ կա, եկենք ամրացնենք մեր երկիրը, ամրապնդենք, չգիտեմ, մեր դիվանագիտության ողնաշարը, ինչպես ասաց պարոն Պողոսյանը, դրանով մենք կարողանանք իսկապես հասնենք այն բաղձալի նպատակին, որը ես համարում եմ բանակցային ճանապարհով Լեռնային Ղարաբաղի ինքնորոշման իրավունքի հաստատումը։ Շնորհակալություն, պարոն Պապյան, ամփոփիչ կխնդրեմ ձեր խոսքը, երբ ի վերջո գործընթացը նորից կարող է վերադառնալ բանակցային սեղանի շուրջ։ Ես նորից կրկնեմ իմ միտքը, ինձ համար բանակցային գործընթացը ինքնանպատակ չէ, եթե պիտի մենք սկսենք ոչ ինքնանպատակ, առարկայական բանակցային գործընթացը։ Տեսեք, մենք բոլորս իհարկե խաղաղության կողմնակից ենք, այստեղ որևէ մեկը չկա, որ ասենք պիտի պատժվի, հենց խաղաղությունից ձեռնելը, որովհետև ես կարծում եմ, եթե չի պատժվում Ադրբեջանը, ինքը լկտի անում է, եւ այսօրվա գործողությունները հետևանք են միգուցե մենք վերջի մի քանի տարվա ընթացքում մեր զուս լինելու, երբ որ նա ամեն անգամ, տեսեք, ինքն է միասին ջան բարձրացնում զենքի տեսակի օգտագործումը եւ այսօր հասել ենք պատերազմական զենքերի։ Իսկ հանուն խաղաղության միգուցե մի հայտնի ձևակերպում կա, Նոամ Ֆոմկին կար հայտնի, The War to End the Wars, պատերազմ պատերազմները վերջացնելու համար, առաջի համաշխարհային պատերազմ, երբեմն դու պիտի պատերազմ մղես, որպեսզի կանխես պատերազմները, այսինքն մենք պիտի այնպիսի վիճակի հասցնենք Ադրբեջանին, որ նա ոչ մի առումով քաղաքական, տնտեսական, ռազմական հնարավորություն չունենա պատերազմելու, եթե վիճակը մնում է այսպես, անգամ ստատուս քվոյի պահանով, մենք տեսնում ենք, որ զսպիչները չի գործում Ադրբեջանի վրա, քաղաքական զսպիչները չեն գործում, տնտեսական էլ չէ, եւ հիմա իր զենքի նոր խմբականակների արկայությունը իրատում, դրա համար մենք հարկադրված ենք, երբեմն դու հարկադրված ես դինում խուսափելու համար պատերազմից, միգուցե պատերազմելու, այսօր մենք ունենք դրա կարողությունը, այսօր մեր ժողովուրդը
ցույց տվեց իր իսկապես բացառիկ լինելը, ինքը բոլոր թերությունները, այստեղ բոլորս ընդունում ենք, չէ՞, որ մեր պետության մեջ բազմաթիվ մեծ թերություններ կա, իշխանությունն էլ է ընդունում, պետությունը տարանջատեց, գներեք, ժողովուրդը տարանջատեց պետություն, հայրենիք հասկացություն իշխանության հետ, դա շատ կարևոր է, ամեն ժողովուրդ չի, որ այդ հասունությունն ունի, եւ այսօր մենք պիտի դա օգտագործենք, եւ այդ միասնությունը, որ այսօր կա մեր ժողովրդի մեջ, դրա համար Ադրբեջանի ներքին թերություններն օգտագործելով մեր թերությունները շտկելով մենք պիտի հաստատենք, այսինքն հարկադրենք քաղաքության, այդ հարկադրանք բառը այստեղ կարևոր է։ Շնորհակալություն, պարոն Պողոսյան, ձեր կարծիքով երբ կլինի վերադարձ, հաշվի առնելով այն, որ արդեն մեկ շաբաթից ավելի է օրինակ հանրապետական կուսակցության կողմից, մինչ այդ էլ Սերժ Սարգսյանի Bloomberg-ին տված հարցազրույցում արված հայտարարությունների տեսքով նշվեցին այն երեք քայլերը, որոնք Հայաստանը դիտում է որպես պայման վերադառնալու բանակցային գործընթացին, բայց այդ ուղղությամբ որևէ այսպես արձագանք կամ ազդակ էլ չկա այս պահի դրությամբ, ահա այս իրավիճակ ում երբ կարող ենք հույս ունենալ բանակցային գործընթացի իրական գործընթացի սկսման։ Պատկերացնում եմ երեք պայմանները, ավելի շատ միջազգային հանրության առջև այն դեպքում, որտեղ դու պետք է ճանաչեք ագրեսիան, պետք է դադարվի այս բանակցություն, ուրեմն դու պետք է բանակցեք եւ այլն։ Դա այդ միասին, երբ որ գալիս է Երակոմ հարաբերությունների խնդիրը, Հայաստան, Արցախ, Ադրբեջան, ու պետք է հասկանանք, որ մեր ճշտամին շոր այլ ձևին է, չի բաց ինանից, որ Ադրբեջանն է։ Ադրբեջանը, որը այնուամենայնիվ ձևավորում է նոր սերունդ, ձևավորում է գումարներով լավ կրտեղ սովորելով, կրտելով դիվանագետներ, որոնք կարողանում են այլ ձևով խնդիրներ անել, օգտագործում են խավերային կամ այլ տեսակի դիվանագիտության կապշուն, բայց ինքը իր ունի գործիքներ, որ աշխարհին ներկայանում է, եւ ունի այնուամենայնիվ արդեն կասեմ բանակ, որը կարողանում է նախաարձակ լինել, չի կարողանում հաղթանակ տանել, բայց այն ամենը այդ գործողությանը գնում է եւ ունի զինամթերք, որը շատ ժամանակ մեր անձևի նման տապում է։ Ուզ չհաշվի առնել ինչ է Ադրբեջանը դարել, միշտ մնալ են հնում ապրել, դա էլ է նաեւ միգուցե եղել այն ամեն ինչից, որ մենք միշտ պատկերացնում ենք ամեն ինչ 94 թվականի շրջանակի մեջ, այս զարգացումների խնդիրը նաեւ մեր մեջ պետք է կարողանայինք անել, միգուցե որ տենց անենք շատ կոռուպցիան եւ այլ խնդիրներ չներ, չապրեինք խաղաղության հոգեբանությամբ։ Ցավոք սրտի 94-ից մենք չկարողացանք պահպանել այդ պատերազմ միշտ լինելու հոգեբանությունը, որ ոնց պարոն Պապյանն է ասում, երբևէ խնդիրը չդա լինի, ասես ոնց նորից պատերազմ եկեք, մենք սկսենք պատերազմը։ Այդ է պետք է մենք ենք սկսում պատերազմը։ Այստեղ էս խնդրի մեջ դու պետք է ձևավորես կոնեկտին հասարակության խնդիրը։ Իսկ Ադրբեջանը, ինչպես ասեցի, տարբեր անգամներ փորձելու է սերունդների խնդիրի մեջ եմ ես դա տեսնում, եւ ինչպես միանդ հայտնի հայակին է ասել, ասել երբ կլինի խաղաղություն Պալեստինի Իսրայելի միջև, դալա մեր վրա էլ ասել։ Այն օրը, երբ որ Ադրբեջանի իշխանությունները կսիրեն ադրբեջանցի երեխաներին ավելի շատ քան կապեն այն երեխաներին, միգուցե կլինի այդ իշխանավորը, որը կասի՝ լավ, եկեք մտնենք բանակցությունների, հիմա պետք է անենք։ Այդ ժամանակ միգուցե այդ խաղաղության բանակցությունները, միջև այդ կարող է հազար ու միջև հանդիպում ունենալ, բայց դրանք նվիրված են լինելու այդ ժամանակավոր հրադադարների ապահովմանը։ Շնորհակալություն եւ պարոն Մելիքյան, ձեզ եւս հնարավորություն տամ ձեր ամփոփիչ խոսքը ասելու, եւ նաեւ պարոն Կարապետյանի նշած վերանայումների հետ կապված հանրապետական կուսակցությունը, իշխանությունները ինչպիսի կլինեն ռեալ քայլեր, որոնք կամրապնդեն, կոգեպնդեն ժողովրդին, որ մենք կտեսնենք, որ որքան էլ որ նշվեց, որ պետությունը եւ իշխանությունը տարանջատվեց հանրության կողմից, որ մենք տեսնենք, որ իշխանությունը արժանի է այն ժողովրդին, այն նվիրումին, որը կար այս օրերին։ Նախասեմ, որ փոփոխությունների առումով ընդհանրապես արդեն մի անգամ նշեցի իմ խոսքի մեջ, հանրապետության նախագահը դեռևս փետրվարին շատ բավականին լուրջ ելույթ ունեցավ եւ նշեց բոլոր հիմնականությունները։ Դե Սերժ Սարգսյանը միշտ է շատ լավ ելույթներ է ունենում, բայց այդ ելույթները մնում են թղթի վրա։ Առերեսվեցինք նաեւ ապրիլյան դեպքերից հետո։ Նշվեց նաեւ բոլոր այն պատասխանատուններին, ովքեր կփորձեն աշխատելու փոխարեն պատճառաբանություններով հանդես գալ, բոլորը կընդարկվեն հստակույնս պատասխանատվության։ Կտեսնենք կոնկրետ դեպքեր առաջիկայում։ Կարծում եմ ոչ միայն կտեսնենք, այլ արդեն տեսանք։ Կարծես թե սկսվել է, եւ երեք դեռ նախագահը իր հանդիպման ժամանակ հանրային խորհրդում նաեւ նշեց, որ դրանք կլինեն շարունակական,
դրանք պետք չէ ակնկալել միանգամից, պետք չէ միանգամից ջարդ սկսել, վերջինաշով սա 37 թվականը չի եւ մենք երկու ժողովրդավարական երկիր ենք եւ ժողովրդավարության ճանապարհով էլ պետք է գնանք։ Ասեմ ցեզ, որ մեր հաղթանակը նաեւ ինչ որտեղ դրա արգասիքներ, բացի այն, որ մեր զինվորը իրոք հերոս էր, մեր սպաները իրոք հերոս էին, մեր բանակը իրոք հերոսական բանակ էր եւ հերոսական աշխատանք կատարեց, մեր ժողովուրդը առավել եւս որպես այդ բանակի ծնող եւ որպես այդ բանակի սնող համախմբվածությամբ ու միասնությամբ բոլորին դասեր տվեցին, ասեմ նաեւ, որ այդ դասը կարելի է նույնիսկ համաշխարհային մակարդակի ասել, որևէ ժողովուրդ երբևէ նման ձևով չի համախմբվել եւ նման միասնությամբ պատերազմում հաղթանակ չի տարել։ Ես կասեմ, որ իրոք մեր ժողովուրդը արժանի է նաև լավ իշխանության նման վերաբերմունքով ժողովրդի նկատմամբ։ Մենք կտեսնենք այդ վերաբերմունքը։ Ոչ մենք կտեսնենք, այլ բավականին շուտ կտեսնենք։ Լավ, շնորհակալություն այս լավատեսական նոտայի վրա էլ ձեր ավարտենք այսօրվա մեր բանավեճը։ Հիշեցնեմ, որ բանավեճը կազմակերպել էր մեդիակենտրոնը, մեդիակենտրոնը համակարգում է հանրային լրագրության ակումբը, բաց հասարակություն հիմնադրամի եւ Հայաստանում Մեծ Բրիտանիայի դեսպանատան համատեղ աջակցության բանավեճը վարեցի ես, Արևիկ Սահակյանը, ցտեսություն։